Ստարնյուսը գրում է, որ այսօր ապրիլի 22-ին տեղի է ունենում Գևորգ Մկրտչյանի ու սիրելի Քրիստինա Հովանիսյանի հարսանեկան արարողությունը։ Արդեն րոպեներ առաջ Զույգը Էջմիածնի Սուրբ Գայանե եկեղեցում միմյանց տեր և հնազանդ լինելու խոստում է տվել, ինչպես նաև փոխանակվել ամուսնական մատանիներով։ Նշենք, որ ավելի վաղ ներկայացրել էինք առաջին կադրերը հարսանեկան արարողությունից, որտեղ երևում է, թե ինչ տեսքով է Գևորգ Մկրտչյանը դարձել փեսացու, ինչ զգեստ ընտրել Քրիստինան կարևոր օրվա համար, ինչպես նաև շքեղ զարդարանքն ու ֆուրշետը։ Հավելենք, որ տեսանյութում Քրիստինան ու մայրիկը հուզվում են միմյանց տեսնելով։